Շնորհակալություն։ Ես կհանեմ իմ դիմակը, որովհետև ես ելույթ եմ ունենում եւ կարծում եմ, որ պարետի ընդունած այն որոշումը, որ ելույթ ունենալիս դիմակը պիտի հանեն միայն բարձրաստիճան պաշտոնյաները, ես համարում եմ խտրական, որովհետև ելույթ են ունենում ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաները, այլ նաեւ падգամավորները, այլ նաեւ սովորական մարդիկ, հետեւաբար ես այս որոշումը համարում եմ խտրական, եւ նմանատիպ շատ այլ որոշումներ, օրինակ պիտի քննարկվեն քննիչ հանձնաժողովում, որի որքանով են եղել համաչափ, որքանով են եղել խտրական կամ ոչ խտրական։ Հարգելի գործընկերներ, մեկ քննիչ հանձնաժողովում այս դալիճում տապալվել է, որովհետև դրա ձևակերպումը, դրա տապալման արդարացումը ձևակերպվել է քաղաքական նպատակահարմարությամբ։ Հավատացեք, քաղաքական նպատակահարմարությամբ տապալել նման նախաձեռնությունները լավագույն ձևակերպումը եւ լուծումը չէ, բայց վատագույն նպատակն է տապալելու առհասարակ քաղաքական երկխոսությունը եւ ժողովրդավարությունը։ Հետևաբար գալ եւ նման նախաձեռնությունները ասել, որ ձևավորվում են քաղաքական նպատակահարմարությամբ, ես կարծում եմ հակաքաղաքագիտական է եւ ոչ կառուցողական, որովհետեւ ամեն ինչ արվում է քաղաքական նպատակահարմարությամբ։ Այս ամբյոնից հայտարարվում է, որ իշխանությունը լավ է կատարել իր գործը, արդյունավետ է կատարել իր գործը, դա արվում է քաղաքական նպատակահարմարությամբ։ Բնական է, իշխանությունը պիտի ասի, որ ես լավ եմ կատարել իմ գործը, բայց հանրության մոտ մնում են հարցականներ, եւ հանրության այդ հարցականներին, երբ դուք կարող եք օրինակ ընդառաջ չգնալ, ընդառաջ գնալ ընդդիմությունը, մենք փորձում ենք այդ բոլոր հարցականների պատասխանները գտնել այս դալիճում։ Հետևաբար նաեւ ես կարծում եմ, դուք կփորձեք եւ ցանկություն կհայտնեք, մենք միասին ունենանք մի փաստաթուղթ, որը ոչ միայն կգնահատի իրավիճակը, այլ նաեւ հետագա նմանատիպ դեպքերի համար կծառայի որպես ինստիտուցիոնալ, որպես կայուն, հա, որոշումների եւ ուղեցույց հանդիսացող փաստաթուղթ, եւ մենք կկարողանանք գոնե նման կերպ նաեւ ներդրում ունենալ։ Շնորհակալություն։